Այսօր Գյումրիում էր Հայաստանում Ճապոնիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Էյջի Տագուչին։ Դեսպանն հանդիպել է Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ։ Սա դեսպանի եւ Գյումրու քաղաքապետի երկրորդ հանդիպումներ։ Անցած տարվա նոեմբերին ճապոնական ֆիլմերի կինոփառատոնին մասնակցելու նպատակով էր դեսպանը Գյումրիում։ Այսօր հայրաքաղաք ժամանել էր Կյոկուշին կարատեի մրցումների ներկա գտնվելու համար։ Նշենք, որ 2015 թվականի հունիսին Տագուչի կողմից առաջարկվեց Գյումրու եւ Ճապոնիայի Սենդայ քաղաքների միջև փոխգործակցության ծավալում եւ հարաբերությունների հաստատում, քանի որ երկու քաղաքներն ունեն ընդհանրություններ եւ համագործակցության եզրեր, մասնավորապես սեյսմիկ պաշտպանության ոլորտում։ Սամվել Բալասանյանը նշեց, սակայն, որ այդ ուղղությամբ մինչ օրս որևէ արձագանք չկա։ Այսօր դեսպանն անդրադարձավ Ճապոնիայի կառավարության կողմից Արաբիի սողանքների դեմ պայքարի ծրագրին, ըստ որի ոչ թե կկանխվի սողանքային երևույթը համայնքում, այլ տեղադրված հորատման սարքերի միջոցով հայտնի կդառնան սողանքների առաջացման հիմնական պատճառները։ Տարային աղետների ռիսկի նվազեցման համար այդ ուղղությամբ շատ գործեր են առաջ տարվում, թե դեսպանության կողմից, թե Ճապոնիայի կառավարության և Հայաստանի կառավարության միջև։ Մենք փորձում ենք օգնել, որպեսզի այդ ռիսկի նվազեցման գործընթացը տեղի ունենա, և ինչպես նաև գիտենք, Արաբի գյուղում կոնկրետ սողանքներից շատ մեծ վնասներ տեղի ունենում և այդ արտահոսող ջրերից, և մենք փորձում ենք ջայկայի հետ համատեղ եւ Ճապոնիայի կառավարության հետ համատեղ որոշակի օգնություն ցուցաբերել, որպեսզի այդ խնդրին լուծում տրվի։ Դեռևս անկեղծ ասած բանակցություններ են տարվում Արաբի գյուղի գյուղապետի եւ Արաբի գյուղի հետ միասին, բայց դեռևս աշխատանքները չեն սկսվել, բայց կարծում եմ մոտ երևի 2 տարի կտևեն։